կան ազգային խոհանոցներ, որ յուրահատուկ են ոչ միայն տոնական, այլև ամենօրյա ուտեստներով և տարբերվում են պայմանավորված կրոնական ու ավանդական սահմանափակումներով։ Կան ազգեր, որ բացառապես օգտագործում են սեփական տնտեսության բնական մթերքը և ազգային խոհանոցում առանցքային տեղ են զբաղեցնում մսային ու կաթնամթերքով ուտեստները։ Այս անգամ ազգային համերը հենց այդպիսին են՝ առողջարար ու սննդարար։ Ողջույն, ես Էրմինե Ստեփանյանն եմ։ Ազգային համեր հաղորդաշարի միջոցով այսօր փորձելու եմ ձեզ ծանոթացնել եզդիական խոհանոցի հետ։ Ներողություն եք կազմակերպել ճանապարհին։ Մերսի շատ։ Ես Արարատի մարզի հրաշագեղ սարերում եմ եւ այսօր Հայաստանի եզդիական համայնքի հետ եմ անցկացնելու։ Ես արդեն զգում եմ, որ անմոռանալի օր է լինելու։ Շագա ջան, ինչից ենք սկսում մեր սաջի խորովածը պատրաստել։ Սկսում ենք դմակ կտրատելուց։ Դմակ կտրատելուց։ Ես կարող եմ, չէ՞, կանանց կարելի է, չէ՞։ Կարելի անպայման։ Հիմա կանանց արդեն ամեն ինչ կարելի է։ Եզդիները ապրել են Իրաքի հյուսիսային շրջանում, Շանգալի տարածաշրջանում, հետո արդեն կրոնական շարժարիտներից ելնելով եզդիները տեղափոխվել են աշխարհի տարբեր երկրներ։ 1915 թվականին, երբ հայերը ենթարկվում են ցեղասպանության, նրանց հետ նաև, ինչպես գիտենք, եզդիներն են, ենթարկվում ցեղասպանության մոտ 500 եզդի ու արդեն Թուրքի յաթաղանից մազապործ եղած եզդիները տեղափոխվում են Արևելյան Հայաստան։ Իսկ այս ուտեստը ինչ-որ հատուկ օրերի է պատրաստվում, թե միշտ կարելի է պատրաստել։ Լավ հյուրերի համար միշտ կարելի է պատրաստել։ Հատկապես շատ է պատրաստվում այս ուտեստը հենց սարում։ Սարում։ Իսկ երբ են սկսում արդեն սար բարձրանալ։ Արդեն մի 10 օր է, որ արդեն ստեղ ենք եկել, երևի մի շաբաթից արդեն ավելի վերև։ Ապրիլի վերջից գալիս են սար։ Հա։ Հետո հետո արդեն դեպի ավելի վերև։ Արդեն ստեղ չորանում է, էստեղ կիսանապատային գոտի է։ Դրանից հետո արդեն ավելի վերև, ավելի լավ սիրուն բուսականություն, ավելի լավ կանաչ։ Հայաստանի տարածաշրջանում մոտավորապես ապրում են 40,000 եզդիներ։ Եզդիները բնակվում են Արմավիրի, Արարատի, Արագածոտնի և Կոտայքի մարզերում հիմնականում։ Կամաց լցնենք արդեն շատ տաք է։ Փորձենք լցնենք ու։ Սա հենց սաջն է, չէ։ Ահա, այս սաջն է։ Իսկ ամեն ընտանիք ունի այս սաջից։ Համարյա հա։ Հայաստանում եզդիները հիմնականում ներգրավված են տարբեր ոլորտներում։ Կա այսպիսի մի թյուր կարծիք, որ եզդիները զբաղվում են միայն անասնապահությամբ և հողագործությամբ, այո, դա այդպես է միայն գյուղաբնակ եզդիների համար, ասեմ, որ մենք ունենք շատ լավ ուսուցիչներ, բժիշկներ, դասախոսներ, ունենք վաստակավոր լրագրող, իրավաբան, պետական պաշտոնյաներ ունենք դեպուտատ։ Կտրտեցինք, մի րոպե, մի վայրկյան, ես բաց թողեցի այդ պահը։ Գարան մաքուր աղիք։ Հա։ Խառնում ենք։ Ես ինչ անեմ, դե ինձ գործ տվեք։ Ես բիբարից կոկնես։ Իհարկե, կարմիր պղպեղ ենք անում։ Եզդիները սար են գնում սկսված մարտ, ապրիլ ամիսներից, ջուրը գետից են բերում, աղբյուրներից
ու ուտելիքը իրենց հետ վերցնում են, ասենք դիցուկ տանում են 1 ամսվա պաշար։ Ինչ եմ անում այս սոխը։ Կլոր կտրտում ենք։ Շուրջանը Իսկ այս սաջը ուրիշ ինչի համար կարող է ծառայել։ Սաճը հաստխելու համար։ Հաստխելու։ Հակառակ շուր ենք տալի, մեկ լավ լվանում ենք, հետո Հա։ այն ուռած կողմը, նույն կրակի վրա ունեն հաց, սովորական հաց, խմոր ենք անում, թոնրի տեղը էս ենք օգտագործում։ Սարում մենք ունենք թոնիր, դե ովքեր ունեն սաջ, սաջի վրա են լավաշը թխում, եթե ոչ, արդեն թոնրում ենք թխում, երբ գյուղից մեքենա է գալի, անպայման իրենց համար այսպես տակ-տակ փաթաթում ուղարկում ենք, որպեսզի տնեցիք ուտեն այդ սարի անուշաբույր լավաշն անգամ ուրիշ կերպ է բուրում, երբ այն յալյաններից է ուղարկված։ Եզդիական խոհանոցը ինչ առանձնահատկություններ ունի։ Եթե փորձենք պատմել, նկարագրել։ Մեջան մեր խոհանոցը օրինակ լիաս սնունդով էլի գյուղայնությամբ, ասենք մենք սիրում ենք յուղոտ բլյուդաներ։ Օրինակ թե սաջի խորովածնա, թե գարան խաշլամանա, թե թոնդրի խորովածը պարտադիր դմակը հետնա։ Եզդի ազգի խոհանոցը երևի աշխարհի ամենապարզ խոհանոցներից է։ Սակայն ամենասննդարար եւ խիտ հագեցած։ Եզդիները սիրում են ուտել գարան մսից պատրաստված շատ ուտելիքներ, այնտեղ գարան մսով խաշլաման է, գարան մսով սաջի խորովածը, որը շատ համեղ է եւ չկրկնվող, ոչ մի այլ տեղ չեք ուտի, այ եզդիների օջախում երբ լինեք հյուր անպայման կհամտեսեք։ Մենք հին ժամանակներից իրար հետ ենք ապրում, մշակույթը շատ չի տարբերում, էլի մեջան։ Հա։ Բայց տղամարդկային խոհանոց կարծես լինի եզդիական խոհանոց։ Էսի տղամարդկային խոհանոց։ Էսի շատ սազում է տղամարդկանց, ոչ թե կանանց։ Ու այս բլյուդը չի սիրում տան մեջ, հենց կրակի կողքը։ Լավ սեղան ունենա։ Իսկ կրակի կողքը խմելու մշակույթը կա։ Կա։ Հա։ Ես Հայաստանում բնակվող եզդիներին պատկանող ռեստորանում եմ, որտեղ սովորելու են պատրաստել մի քանի եզդիական ուտեստ։ Նրանց խոհանոցը ի դեպ շատ յուրօրինակ է, չնայած արդեն միաձուլվել է հայկական խոհանոցի հետ, բայց ինձ օգնեցին, որպեսզի ես ծանոթանամ եզդիական խոհանոցի հետ եւ նաեւ կարողանամ պատրաստել։ Սամվելը ինձ օգնելու է, բարև ձեզ։ Ինչ ենք պատրաստելու։ Պատրաստում են գարան միսով, բլղուրով, ճաշա տեսեք։ Որ միսն ենք օգտագործելու։ Սա։ Գարան միս է։ Ինչ է մեզ պետք, ինչ ենք անելու։ Մեզի պետք է խաշել։ Ահա։ Խաշում ենք։ Շատ ջրով թե քիչ ջրով։ Չէ, քիչ ջրով։ Քիչ ջրով։ Իսկ երկար է երբում գարան միսը։ 15-20 Սամվել ջան, դուք ազգությամբ հայ եք, չէ։ Այո։ Բայց աշխատում եք եզդի ընկերների հետ։ Այո։ Նրանց խոհանոցից շատ ուտեստներ կան, որ գիտեք պատրաստել։ Լավոր 3 հատ եմ սովորել։ Մեր մեծերից եկած նաև ունենք խաշլամայի յուրահատուկ, գարի խաշլամայի յուրահատուկ պատրաստման ձև, որը հիմա շատ քչերը գիտեն դրա մասին, հիշում եմ, որ մեծերն ասում են, որ այն պատրաստում են հողի տակ։ Ուրեմն գարան միսը կտրտվում է, համեմվում է, լցնում են հենց գարի փորի մեջ, հետո պատում իրեն ինչ-որ գիպսով, հա, լցնում հողի տակ, վրան 5-ից 6 ժամ խարույկ է վառվում ու այդ միսը եփվում է։ Պատկերացրեք այդքանից հետո նա ինչքան համեղ ու անկրկնելի բույր պետք է ունենա։ Ցավոք հիմա ոչ բոլորը գիտեն դրա պատրաստման մասը։ Հիմա ինչ է մեզ պետք անել սավարը պատրաստելու համար։ Գարան միսը խաշվում է, մենք ինչ ենք անում։ Սոխը։ Ինչ պիտի արենք։ Կտրտենք, Դե խառատանենք։ Ինչ յուղով ենք տապակելու։ Մի քիչ կարակ, մի քիչ զետ։ Քանի կիլոգրամ գարան միս ենք խաշում ենք հիմա։ 1 կիլոգրամ։ 1 կիլոգրամին քանի սոխ պիտի կտրատենք։ 2.5։ 2.5, շատ լավ։ Բլղուրը նախապես թրջել պետք չէ։ Չէ, չէ։ Ապուր է լինելու, թե Հլավ։ հլավ է լինելու, հա, գարան մսը։ Ու ինչ համեղ է լինելու, ես արդեն պատկերացնում եմ։
ծառերով։ Դնենք կրակին, չէ։ Ճիշտ տեղ եմ դնում։ Պիտի այնքան տապակենք, որ դառնա վարդագույն, թե ավելի շատ տապակենք։ Վարդագույն։ Եվ հենց նույն արգանակն ենք օգտագործելու փլավը պատրաստելիս։ Հենց այդ նույն ջուրը շատ լավ է։ Սոխը արդեն վարդագույն է։ Նորմալ է։ Բավական է։ Եկեք մեկ անգամ եւս հիշեցնենք ինչ արեցինք եւ դեռ ինչ պետք է անենք։ Գարան միսը խաշում է, սոխարած արել ենք, Հետո ինչ ենք անելու։ հետո բլղուրը լցնում ենք Որտեղ։ գարան միսի վրա։ Իսկ սոխարածը Խառնում ենք իրար։ առնում ենք այստեղ։ 1 կիլոգրամ գարան մսին մոտավորապես որքան բլղուր լցրեցինք։ 600 գրամ։ 600 գրամ։ Եվ 2.5 գլուխ սոխով սոխառած արեցինք։ Հիմա ավելացնում ենք աղ, Աղ, սև բիբար սև բիբար, և կարմիր աղացած բիբար։ կարմիր աղացած բիբար։ Ավելացնում ենք սոխարածը, Եվ փակում ենք, Փակում ենք։ հակածենք եփում։ հա, փակում ենք, որ էփի։ Մոտ Հատում 15-20 րոպե։ 15 Հիմա սա պատրաստ է։ Վերջ։ Վերջ, Շատ լավ։ անջատում ենք Եվ փորձում ենք։ և համտեսում ենք։ Բույրը անմահական է։ Շատ համեղ է եւ շատ հագեցնող է։ Դե հացահատիկ, յուղ, միս, ճիշտ այնպես ինչպես որ ծանոթացել էի եզդիական խոհանոցի հետ, այսինքն յուղալի, հագեցնող եւ պարտադիր գարան մսով։ Շատ համեղ է, դուք չեք փորձում։ Փորձեք։ Եներ չեմ ուզում փորձում։ Հայերն ու եզդիները շատ նման են իրար, հա, երկուսն էլ ունեն յուրահատուկ վերաբերմունք դեպի մեծերը, ընկերասեր են, մեծերի նկատմամբ յուրահատուկ ջերմությամբ են օժտված, ու նաև մենք ունենք շատ ազգային ավանդույթներ, հա, որոնք նման են իրար։ Սուրբ Սարգսի եւ Խդերնաբիի տոնը շատ նման է։ Ես մնում եմ այստեղ։ Կնենք մեր պատվովի ջրերից։ Թե ձեռք չտամ։ Չէ, կարաս խառնես։ Հա։ Չարժի պտտել։ Խառն, դեսի չխառնում է։ Արդեն խառնեմ, չէ։ Ես էլ եմ զգում, որ ժամանակն է տաք է թավան։ Յուրաքանչյուր եզդի իր տանը ունի ստեր, որը այսպես ասած անկողին է, սուրբ անկողին, որը այսպես խնամքով հարդարված գտնվում է տան ամենասիրելի, ամենաարևոտ սենյակում։ Ու յուրաքանչյուր ոք լվացվելուց հետո, հա, արդեն աղոթեց, տուն է վերադառնում, նա անպայման պետք է գնա համբույրի ստերի փեշը, եթե երեկոյան այն բացել ենք, արդեն առավոտյան փեշը ծածկում ենք։ Իսկ ինչ քաղցրեղեն են պատրաստում, սարում։ Գաթը։
Գաթա։ Շատ համով գաթա է ստացվում։ Չգիտեմ, դե գաթան ինձ թվում է բոլորս էլ գիտենք։ Հա, իհարկե։ Հալվա։ Նաև ինչն է շատ կարևոր, որ տան մեծերը երբ որ գալիս են սարեր, նաև այստեղ կաթնամթերքի մշակում են սկսում անել, չէ՞։ Եթե ունենք կով, կովից ստանում ենք մեր մաքուր տնական օգտագործման յուղը։ Այո, ու մեկ դրանց ծախում են, որը նաև արդեն Վաճառքի։ օգտագործեցինք սաջի խորովածի մեջ։ ու դրանց հետո արդեն ոչխարի պանիր, Ահա, ամենամաքուր, անարատ, առողջարար, փորձելու ենք, չէ՞ այսօր։ այո։ Խոստանում եք։ Ես դրա համար եմ եկել։ Գյուղական բնակավայրերում ապրող եզդիները հիմնականում զբաղվում են անասնապահությամբ եւ հողագործությամբ, 70-ը տանում են սարեր, դե այնտեղից բերված շատ համեղ մեր յուրահատուկ, յուրատեսակ պանիրն է, եզդիական պանիրը, որը ոչ միտեղ չեք ուտի, որովհետեւ այն համեմված է սարերից, յալյաներից բերված անուշաբույր կանաչեղենով։ Ես իմացա, որ ձեր թորնիկի մազերը նոր եք կտրել։ Այո։ Ավանդույթ ունեք, չէ՞։ Կնունք ենք անում։ Մեր շեյխը մազերից կտրում է մի փոքր կտոր, դու արդեն արարողություն մատաղենք որդուն դրանց առաջ ոնց որ սովորական հայկական կնունքները արդեն մնացածը ուտուշ-խմուշ։ Այսինքն մինչև չկնքվի տղա երեխան, բարձերը չեք կտրում։ Չէ։ Եզդիական մշակույթի եւ կրոնի պահպանման համար Հայաստանում մենք ոչ մի արգելք չունենք, հակառակը Հայաստանում այն մեծ զարգացում է ապրում։ Ափսոս, որ դուք նստած եք հեռուստաէկրանների այն կողմում եւ չեք զգում այս հաճույքը, որը մենք հիմա զգում ենք եւ վայելելու ենք շատ կարճ ժամանակ հետո։ Հրաշքը։ Լեզվի հետ կապված, այո, մենք ունենք շատ խնդիրներ։ Հիմնականում հիմա երբ որ մեծերը չկան, մեր պապիները, տատիները շատ լավ են խոսում եզդերեն։ Հիմա այս սերունդը ոնց որ շատ քիչ գիտի։ Իհարկե կան տներ, որտեղ պարտադիր խոսում են, այդտեղ պարտադիր է հայերեն ոչ մի խոսք տանը։ Եզդերեն խոսում են։ Երբ դուրս եկար արդեն շրջապատ, երբ որ արդեն հայկական շրջապատ է, այնտեղ պարտադիր խոսում ենք հայերեն։ Բայց կան նաև օջախներ, որտեղ հայերեն են խոսում։ Եզդերեն լեզուն համարյա մոռացության է մատնվել։ Լցնենք, ավելացնենք։ Դու միսիկ սիրում ես։ Դու էլ ես սիրում միսիկ։ Չի խոսում ինձ հետ։ Ձեր թորնիկը։ Այս կողքն ենք, լցնում։ Չէ, հիմա խառնենք։ Հա, հասկացա։ Մի անգամ սառը չլցնենք մեջը։ Հա, որ բաց դառնա։ Դա է տեխնոլոգիա, քիչ-քիչ տաքացնել, բերել ճիշտ ջերմաստիճանի, հետո նա խառնել։ Մսի վրա կարող է ազդի, էլի մեջը։ Անձրև է, հա, ուզում գալ։ Ոնց որ։ Բնական է, ոչինչ։ Մենք ունենք յայլաները եւ կարող ենք այնտեղ բաց սպարվել։ Եվ այնտեղ ճաշել։ Պաչկան, հե? Կսարկես ինձ հետ, հա? Կմնաս ինձ հետ պատրաստենք,
Ինձ հետ ընկերություն չեք անում։ Պետք է ավանդապաշտ լինել։ Դրանով է, որ եզդի ազգը մինչ այսօր կա, բայց մեզ պետք են կրթված երիտասարդներ, չէ որ արդեն 21-րդ դարն է, հա, երբ չունես կրթություն, երբ ընտանիքում լինում են շատ խոչընդոտներ, շատ հարցեր հենց այդ պատճառով, որ աղջիկը կրթված չէ, նա մանկահասակ է, նա կորցրել է իր իրավունքը կրթվելու, սովորելու ու հետո արդեն ընտանիքում իր ուրույն տեղը գտնելու։ Հələ նայեք, այնտեղ անձրև է գալիս։ Համեցեք արեք։ Թաթախելու ենք մեջ, է։ Ասի ամենահամուր։ Այո։ Դեռ նա համը։ Հա, ամեն ինչը։ Ուրեմն է լավ։ Մեր բոքոնը։ Ես յուղից կուզենայի մեկ տոր։ Այս սենց համ ուներ սաջի խորովածը։ Jedne can musar çavratna. Mevanna boş şiren. Tamam şana sava mevan eminova. Sar çavra. Ինչ ասեցիք։ Մեր աշկի վրա եկեք են, ցանկալի հյուրեք, ուրախ կլինենք, որ միշտ ձեզ հյուրեն կալենք, ձեր նման հյուրեր ունենանք։ Շնորհակալություն, մերսի շատ։ Խնդրեմ, համտեսեք։ Եզդիների ազգային ողջ կոլորիտն այս սարերում է։ Սաջի խորովածն ինձ համար առավել համեղ է ստացվել մարդկանց անկեղծության ու հյուրասիրության շնորհիվ։ Իսկ միջավայրն այնքան համահունչ է բնությանը, որ եզդիների ազգային համերը հայկական սարերում միաձուլվել ու դարձել է մի ամբողջություն։